Աշխատանքային շաբաթը մարզի ղեկավարը սկսում է աշխատավայրից դուրս վաղ առավոտյան, մարզպետ Նալբանդյանը շին հրապարակներում էր։ Արմեն Արտինյանը 17 տարի է Վանաձորի 15 համարի երթուղին է սպասարկում։ Մեր հաշվին, մեքենան ջարդելու հաշվին, մեր վտանգությունը ոնց ասած չապահովելով, մեզ վտանգի ենթարկելով քշել է։ Շատ անդանելի է եղել, դա ասելու չի բարերով, դա պետք է ամեն օր գնաս, գազ որ զգաս, ասենք այս ճանապարհը։ Վարորդը ճանապարհի անբարեկարգ լինելու մասին արդեն անցյալով է խոսում։ Չնայած որ մի քանի օր էին ճյուղավորներից բացի, այստեղ շինարարների էլ է հանդիպում, հույսով է լցվել, տեսածն էլ այսպես է բնորոշում։ Սա արդեն հրաշք է։ Հրաշք ասելով, վարորդը նկատի ունի Վանաձորի 3-րդ պոլիկլինիկայից մինչև ինֆեկցիոն հիվանդանոց տանող ճանապարհի շինարարությունը։ Մարզպետ Արթուր Նալբանդյանը նշում է, որ մարզկենտրոնի համար չափազանց կարևոր ճանապարհահատվածի հիմնանորոգման խնդիրը ուշադրության կենտրոնում է եղել տարիներ շարունակ, բայց միջոցներ չլինելու պատճառով այն լուծում չի կարողացել ունենալ։ Այսօր արդեն միջոցներ կան և մի քանի օր էլ, ինչ ճանապարհը շին հրապարակի է վերածվել։ Մարզին հատկացվել է որոշակի չափով հրատապ միջոցներ, ծրագրեր իրականացնել համար, և այս առումով, քանի որ ճանապարհը մեզ համար առաջնահերթ էր, առաջնային էր և շատ կարևոր, մենք որոշեցինք, որ անպայման այս ծրագրի մեջ պետք է այս ճանապարհի վերանորոգման աշխատանքները ավարտենք։ Այստեղ նախատեսվում է ասֆալտապատել շուրջ 2200-ից 2300 քառակուսի մետր տարածք։ Ծրագրի արժեքը 27 միլիոն դրամ է։ Շինարարը նախագծողի հետ մարզպետին ներկայացնում է աշխատանքը, հնարավոր խնդիրներն ու առաջարկները քննարկում։ Առաջարկությունը եղել է այս ձևի. Բարձուրը մնա ինքը իր տեղում, նոր բարձուր չփոխվի, որովհետև այդ գումարով հնարավոր չի ճանապարհի տակը լրիվ կավա, պետք է կավա անպայման հանվի։ Նրանից հետո նախատեսած չէր մայթերի ասֆալտապատում, որ միանգամից մայթերն էլ հետո ասֆալտապատվեն ու դառնա նորմալ ճանապարհ։ Տրված է ծածկը հանվել, նոր ծած դրվել ու վրից արդեն նոր ասֆալտապատում անել։ Առաջարկը լսելուց հետո մարզպետը գլխավոր ցուցումը տվեց աշխատանքները կատարել խիստ որակով ու ավարտել ժամկետների մեջ։ Տեղական կլինենք եւ որակի եւ մնացած այլ խնդիրների համար պատասխանատվություն կգրեն թե շինարարը, թե տեղ հսկողները եւ թե մենք։ Վանաձորի ինֆեկցիոն հիվանդանոց եւ թիվ 3 համաբուժան տանող ճանապարհահատվածում շինարական աշխատանքները կավարտվեն օգոստոսին։ Անմխիթար ու բարձի թողի պայմաններ Վանաձորի հայքի հրապարակի հարակից տարածքում գտնվող այգում ենք։ Շատ շուտով միջավայրը կփոխվի ու կդառնա մոր ու մանկան հանգստի գոտի։ Փոքրիկներին գոտին կսպասի հոկտեմբերից։ Մարզպետը դեռ 2 տարի առաջ էր խոստացել միջոցների առկայության դեպքում այս այգին վերածել մոր ու մանկան հանգստի գոտու։ Միջոցները կան, խոստումն էլ իրականության ճանապարհին են։ Այս տարի արդեն հրատապ միջոցներից նախագծային արժեքը շուրջ 20 միլիոն դրամի գումար է հատկացվել եւ դրվել մրցույթի։ Մրցույթը շինարարը շահել է 13 միլիոն դրամով եւ շինարական աշխատանքները արդեն սկսված են։ Շինաշխատանքներն իրականացնում է Այպոն Շին ընկերությունը։ Բետոնի բարձունները անել, ինչպես տեսնում եք, ջարդված, արդեն քայքայված, փոխելու ենք նոր բազալտի բարձուններով, տեղադրենք։ Դրանից հետո արդեն ինքնիսկան աշխատանքները շուտ կայա։ Մոր ու մանկան հանգիստը նախատեսվում է ապահովել 3000 քառակուսի մետր տարածքում, նախատեսվում է տարածքը սալիկապատել, բետոնե սալիկներով փոխել քայքայված եզրակարերը, մշակել սիզամարգերը, էտել լրացնել ու մշակել դեկորատիվ թփերը։ Իսկ արդեն 2-րդ փուլով 7-րդ հրատապի ծրագրերից տնտեսված միջոցներով կառավարության համապատասխան թույլտվության դեպքում նախատեսվում է նաև տեղադրել 4 խաղային կոմպլեքսներ, նստարաններ, ավազարկղեր, ցայտաղբյուր, լուսատուներ ու կառուցել ծածկարան։ Նորմալ հանգստի գոտի, որտեղ կարող են մեր մայրերը, մեր ծնողները իրենց երեխաների, թորների հետ գալ եւ իրենց հանգիստը անցկացնել։ Չնայած ասեմ, որ այստեղ լրացուցիչ աշխատանքներ են առաջանալու, որովհետեւ ուզում ենք նաեւ մանկական խաղեր, նստարաններ ոչ միայն բարեկարգ տարածք լինի, այլ նաեւ զրուցարաններ, որպեսզի մարդիկ կարողանան մի փոքր երկար ժամանակ անցկացնել իրենց հանգստի վրա։ Դրա համար հրատապ միջոցներից ունենք տնտեսված միջոցներ, դիմելու ենք կառավարությանը, որպեսի երկրորդ փուլով ամբողջական ավարտին հասցնենք այս կարևոր ծրագիրը։ Ինչպես նախորդին հրապարակում, այստեղ ևս մարզպետ Նալբանդյանը շինարարին խիստ ցուցումներ է տալիս։ Լրիվ աշխատանքները պետք է կատարենք որակով, առաջի հերթին։
անկախ գնային հարցերից։ Այսպիսով 7-րդ հրատապը մարզում առարկայական է դառնում։ Տարիներ շարունակ քաղաքացիների կողմից հնչող դժգոհությունները բողոքները ստանում են լուծումներ, որոնց պատասխանը նշմարվում է շին հրապարակներից լսվող ձայներով։ Անահիտ Կարապետյան, Արայն Ավագյան, Մոլորակ։